Շնորհակալություն, իսկ մենք շարունակում ենք վիտամինը շարունակում մեր ելույթը եւ մեծ սիրով ուզում ենք մեմարտակը տրամադրել մեր ամենասիրելի ընկերներից մեկին դիմավորեք Չարը։ Բարև ձեզ։ Շնորհակալություն։ Երբ որ գալիս ես Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ինչ որ բաներից զգում ես, որ դու գտնվում ես Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Եվ այսպես, երբ ես զգում, որ եկել ես Ամերիկայի Միացյալ Նահանգներ, տվյալ դեպքում Լոս Անջելես։ Գնացինք։ Երբ որ մեկի ոտը տրորում ես, ինքն է ասում կներես։ Երբ որ բոլորի հակած բրենդային շորերը իսկական են։ Երբ որ խանութում ասում ես «Hello, ma'am», ասում է «Բարև, Բալա ջան»։ Երբ որ տխուր մտնում ես դեղատուն ու շատ ուրախ դուրս ես գալիս։ Երբ որ տուն ունես, ավտո ունես, բայց գործ չունես։ Երբ որ ասում են «Հայաստանից ես եկել, դե արի, արի տանենք հաց կեր»։ Երբ որ նստում ես տաքսի, տաքսիստը ասում է «Տոլավայ ախպեր, ստեղ ինչ կա, որ եկել ես»։ Եվ ինչ որ ժամանակ հետո, երբ որ հետ ես գնում Հայաստան, ինչ որ բաներից դու զգում ես, որ դու արդեն Հայաստանում ես։ Եվ այսպես, երբ ես զգում, որ եկել ես Հայաստան, երբ որ նստում ես տաքսի, տաքսիստը ասում է «Տոլավայ ախպեր, ստեղ ինչ կա, որ եկել ես»։ Երբ որ ասում են «Հիա, այս Ամերիկայից ես եկել, դե արի, արի տար հաց ուտենք»։ Երբ որ մտնում ես խանութ բարևում ու ժպտում ես, վաճառողը ասում է «Ինչ կա խնդալու»։ Քո հետ եմ, արա։ Երբ որ օդանավակայանից մի անգամից քեզ տանում են բանակ։ Երբ որ fast food-ը մի ժամից են տալիս։ Երբ որ գործ ունես, բայց ոչ տուն ունես, ոչ էլ ավտո։ Եվ երբ ես զգում, որ դու եկել ես Հայաստան, երբ որ օդանավակայանից ջուր ես առնում, հետո նստում ես տաքսի, հասում ես տեղ, փողը տալիս ես ու հասկանում ես, որ իրականում հայրենիքդ քեզ համար շատ թանկ է։ Շնորհակալություն, Չարես, ձեզ համար։